Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ձեզ հետ է, մենք էլ ենք հոգնել սրանից, բայց ես ձեզ ուզում եմ բացատրել այս անլուրջ իրադարձությունների անատոմիան եւ պատճառը, այսինքն ինչպես են այս իրավիճակները զարգանում եւ որն է դրանց պատճառը։ Այսօր նիստերի ժամանակ մի ընթացքում հանդիպման էի եւ չէի հետեւել նիստին, հետ եկա, բացեցի հեռախոսս եւ տեսա տեսանյութ, տեսնեմ ինչ է կատարվում, որ Լևոն Քոչարյանը կանգնած է ամբողջ Հայաստան խմբակցության հետևում, այնտեղ կին, տղամարդ բոլորը կենդանի պատ են կազմել եւ ինքը հետևից հայհոյում է եւ ասում է իմ պապիկին, թե պապային, էս ինչ ասողը, էս ինչի, էս ինչն է, էն ինչն է, էն ինչն անեմ ես իրան, հայհոյում է ու հետո գնում է։ Ու ամբողջ խմբակցությունով սենց հեռանում են։ Ասես ինչ ա եղել, ով է նեղացրել Քոչարյանի երեխուն։ Եվ որոշեցի բացել հեռարձակումը, տեսնել ինչ ա կատարվել։ Բացեցի, տեսնեմ, որ պատանի Լևոն Քոչարյանը մոտեցել է ամբիոնին, սկսել է ելույթ ունենալ եւ ասել է, որ մարդիկ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը թուրք դավաճան է, ՔՊ-ն ասում են անհայրենիք դավաճաններ, ես իմ համբալն ով է, ես ինչ, ես ինչ։ Այսինքն իր տրամաբանությամբ ասում է, կան մարդիկ, որոնք ձեր մասին ասում են այսպիսի բաներ։ Մի կողմ թողնենք, ճիշտ է ասում, սխալ է ասում, այս կոնտեքստում կարևոր չի։ Դրանից հետո հարգարժան Հակոբ Արշակյանը, որը համբերատար, մեծաբար, ավագաբար լսում է մինչև վերջ պատանի Քոչարյանի ելույթը, ինքն է ելույթ ունենում եւ սկսում թվարկել նույն տրամաբանության մեջ, թե մարդիկ ինչ են ասում Քոչարյան ավագի մասին։ Ռոբերտ Քոչարյանի մասին, այո, խոսքը Անդրանիկ Քոչարյանի մասին չի։ Եվ տեսնում եմ, որ պատանի Քոչարյանը մի փրփրում է, ջղայնանում է, ջղաձգվում է, ամբողջ Հայաստան խմբակցությունը մոտենում է, շրջան է կազմում, իրականացնում է մի նոր կոլցո օպերացիա եւ պատանի Քոչարյանը սկսում է հայհոյել։ Սա գիտեք ինձ ինչ հիշացրեց, այն տենց արքետիպային հերոս կա է հայկական մշակույթի մեջ։ Կներեք արտահայտությանս համար, պոռչի լակոտ։ Դա Գոռ Վարդանի կինոներում, օրինակ, իմ շատ սիրելի։ Շատ հաճախ լինում է, որ ասենք մի հատ ինչ-որ օլիգարխի, հարուստի ոչ այդքան լավ դաստիարակված որդի, ինքը համարում է, որ ինքը ամեն ինչից վեր է, գալիս բերանը շաղ է տալիս, հետո իր թիկնազորը սենց գալիս ու սկսում է պաշտպանել իրան, ուղղակի այս դեպքում որպես թիկնազոր հանդես էր գալիս Ռոբերտ Քոչարյանի անձնական օգտագործման Հայաստան խմբակցությունը։ Ու ամոթ է ուղղակի։ Բայց ես ըմբռնումով եմ մոտենում այս իրավիճակին, որովհետև հիմա պարոն Քոչարյանը, նկատի ունեմ կցեր Քոչարյանը, երևի սովոր է, որ ինքը իր կյանքը տենց է ապրել, տենց է լինում են տղաների հետ, որոնք հիմնականում իրանք ոչինչ են եւ պապայի անունով են ինչ-որ բաներ անում, բայց ոչինչ, մենք նրանք կսովորացնենք ճիշտ ձևը։ Բայց ձեր մոտ, հարգելի հայրենակիցներ, կարող է հարց առաջանալ, ինչի եմ ես խոսում այս անլուրջ պատմության մասին, որը իրոք անլուրջ պատմություն է, սա երրորդ դասարանի մակարդակի անլուրջ պատմություն է փոքրիկ Քոչարյանի մասին։ Բայց այս անլուրջ պատմությունը, սիրելի գործընկերներ, ունի շատ լուրջ հիմք եւ շատ լուրջ պատճառ։ Եվ այդ պատճառը հետեւյալում է։ Այդ պատճառը հետեւյալում է։ Մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը այս ամբիոնից հայտարարեց, որ դատախազությունը Ռոբերտ Քոչարյանի ընտանիքից պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, երկու գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցության իրավաբանական անձից մասնակցություն իրավաբանական անձանցից են Նայիրի Ինշուրանսը, Toyota Երևան ընկերությունը, Target Group-ը եւ մի շարք այլ ընկերություններ։ Ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլիի եւ շուրջ 590 հազար եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, երկու տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան 20 միլիարդ դրամ։ 20 միլիարդ դրամ։ Հարգելի գործընկերներ, վերջին շրջանի ազգային ժողովի այս իրավիճակները պայմանավորված են միայն սրանով։ Միայն սրանով։ Վերջապես Ռոբերտ Քոչարյանի չվաստակած ապօրինի գույքը, հարգելի գործընկերներ, քանի որ վարող չկա, ստիպված ես պետքա խնդրեմ բոլորիդ, հա, ներողություն, պարոն Արշակյան, Խնդրում եմ լռություն, լռություն ապահովել, պարոն Ռուբինյանը խոսի։ Համեցեք։ Եվ վերականգնեք ժամանակ։ Հարգելի գործընկերներ, սրա մասին է։ Սրա մասին է։ Եվ գիտեք ինչն է նաև զարմանալի։ Էլի փոքրիկ Քոչյանը եկել է ամբիոնից, ասում է. «Տեսեք, տարիներ շարունակ մեր մասին ասում էին, որ բան, չգիտեմ քանի միլիարդ գույք ունենք մենք, տեսնում եք հրապարակված է, չափազանցված էր»։ Այսինքն ձեզնից պիտի շնորհակալություն հայտնենք, որ դուք օրինակ ոչ թե խոսքի 22 միլիարդ դրամ եք ապօրինի ձեռք բերել, այլ 20 միլիարդ, կամ շնորհակալություն հայտնենք, որ ոչ թե ասենք 22 անշարժ գույք եք ապօրինի տակով արել, այլ չէ, ոչ թե 25 ապօրինի գույք եք տակով արել, այլ 22, ձեռ եք առնում։ Ու ես նաև ուզում եմ պարոն Ռոբերտ Քոչյանին դիմել։ Պարոն Ռոբերտ Քոչյան, նախ ամոթ է։ Ըստ դատախազության դուք ապօրինի կերպով ձեռք եք բերել այսքան գույք։ Այլ կերպ ասած, ըստ դատախազության դուք թալանել եք այսքան գույք։ Թալանել եք դուք ըստ դատախազության։ Դրա համար պատասխան տվեք դուք, ոչ թե ձեր փոքրիկին ուղարկեք ստեղ, սաղս ձեռը կրակն ենք ընկել։ Մենք մի կերպ մեզ զսպում ենք, որ մի հատ դաստիարակչական ապտակ դրան չհասցնենք, ձեր խմբակցությունն էլ բանի դայակի պես ընկել է հետևը։ Սարքել եք դայակ ու ախրանիկ, ձեր ամբողջ խմբակցությունը, ձեր փոքրիկին։ Հետևից ման են գալիս, կաթիկը չպակասի կամ տակը չոր լինի։ Պատասխան տվեք ինքներդ ձեր տակով արածի համար։ Ու մի բան էլ ասեմ, դուք ձև չունեք ուղղակի, ձև չկա։ Ձեր բերած ապօրինի գույքը մուծվելու եք բյուջե, ձև չունեք, ոչ մի ձև չունեք։ Ուզում եք ձեր փոքրիկին օրական 16 անգամ ուղարկեք ստեղ, թող ամբաղ-զամբաղ ելույթներ ունենա։ Ուզում եք ձեր խմբակցությանը հրահանգեք, որ այդ ընթացքում իրան շրջանաձև պաշտպանություն կազմակերպեն իրան։ Ուզում եք հրահանգեք ամբողջ խմբակցությանը, թող գան ստեղ հերթով ելույթներ ունենան, մեզ վիրավորեն, ինչ ուզում եք արեք, դուք այդ ապօրինի ձեռք բերած գույքը տալու եք պետությանը։ Այդ ապօրինի գումարները դուք մուծվելու եք Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Հա, մի հատ է բան ասեմ, էլի փոքրիկ Քոչյանը այս ամբիոնից ասում է, հիմա Համբալն ով է, ասեմ Համբալն ով է։ Ըստ իս Համբալը հետևյալ մարդն է։ Համբալը այն մարդն է, ով ապօրինի կերպով ձեռք է բերել 22 անշարժ գույք, երկու գույքին գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն և մի շարք ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլի և շուրջ